Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք խորհուրդ ծնողների էջով։ Իսկ մինչ թեմային անցնելը հիշեցնեմ այս հատվածի մեր գործընկերոջը։ Մեր հովանավորն է Տոնուս դեղագործական ընկերությունն իր Gummy King մանկական վիտամիններով։ Gummy King մանկական վիտամիններն արտադրված են ԱՄՆ-ում 100% բնական են, ունեն մրգային համ եւ չեն պարունակում կոնսերվանտներ։ Այս վիտամիններն ամրապնդում են իմունային համակարգը, ապահովում ոսկրերի եւ մկանների աճը ու ամրությունը։ Gummy King կարող է գտնել բոլոր դեղատներում։ Դե ինչ այսօրվա մեր թեման ընտրել ենք կարծես թե շատ զգայուն եւ կարեւոր թեմա, որը շատ ծնողների հաճախ խոճապի պատճառ է դառնում։ Խոսքը գնում է ջերմային ցնցումների մասին։ Ինչպես պետք է ծնողը ճիշտ կողմնորոշի եւ ինչ քայլեր ձեռնարկի նման դեպքերում եւ ինչպես վախից սխալներ թույլ չտա։ Այսօր այս հարցերի շուրջ լուսաբանում կտա իմ հյուրը ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի մանկաբույժ, մանկական ռեանիմատոլոգ, Wigmore կանանց եւ երեխաների հիվանդանոցի անհետաձգելի բուժօգնության բաժանմունքի մանկաբույժ Արևիկ Չալյանը։ Ողջույն Արևիկ, շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Եկեք նախ խոսենք այն մասին, ինչ է իրենից ներկայացնում ջերմային ցնցումը։ Կարծես թե տրամաբանական ջերմության ժամանակ երեխան ցնցվում է, եթե կարելի է մեկնաբանեք եւ մանրամասնեք։ Ջերմային ցնցումները ասելով նկատի ունենք մարմնի 38 աստիճան եւ ավել ջերմաստիճանի դեպքում ակամա կրկնվող շարժումները մկանային տարբեր խմբերում, որոնք որպես կանոն միշտ ուղեկցվում են գիտակցության կորստով։ Շատ հաճախ հանդիպում են առավելապես 6 ամսեկանից մինչև 5 տարեկան երեխաների շրջանում ու հիմնական պատճառները, որոնց արդյունքում դիտվում են ջերմային ցնցումները, առավել հաճախ վիրուսային ինֆեկցիաներն են, որոնք ուղեկցվում են մարմնի ջերմաստիճանի բարձրացում։ Պաստորին մենք շատ հաճախ լսում ենք այդ արտահայտությունը, որ այդ տարիքում որոշակի հիվանդությունների ընթացքում դրանք ֆիզիոլոգիական ցնցումներ են, այսինքն դա ենթադրում է, որ դա որևէ այլ վտանգավոր հիվանդության ոչ նախանշան, ոչ դրսևորում է, հա, ինչպես կմեկնաբանեք եւ ինչպես ծնողը կողմնորոշվի, օրինակ, եթե այդ պահին սուր վիճակում երեխան վիրուսային չի գտնվում կամ կասկածում է, արդյոք դա լուրջ ցնցում էր, թե հենց ջերմային ուղղակի որպես հետևանքան ախտորոշիչ ինչ որ տարբերակիչ նշաններ, որ անգամ ծնողը կարող է ճիշտ կողմնորոշվել։ Եվ առաջին տարբերակիչ նշանը երեխայի կողմից արձագանքի բացակայությունն է։ Եթե մենք ունենք սովորական տենդի ժամանակ դիտվող օրինակ դողերոծք, երեխային կարելի է ինչ-որ մի բանով ուշադրություն նշել, ստանալ արձագանք, հարցեր տալ, պատասխաններ ստանալ երեխայից, իսկ երբ որ ունենք ցնցումներ, այդ դեպքում երեխան չի արձագանքում ոչ ցավային ազդակին, ոչ հարցերին, ունենք հայացքի ֆիքսացիա ինչ-որ մի կետում, կարող ենք ունենալ նույնիսկ ակնագնդերի անկանոն շարժումներ, ունենք խիստ արտահայտված մկանային ձգվածություն, կարող ենք ունենալ վերջույթներում կրկնվող ստերեոտիպային, այսպես ասած, շարժումներ, որոնք երբեմն ուղեկցվում են շնչառության խանգարումներով, մաշկի, տեսանելի լորձաթաղանթների գույնի փոփոխությամբ, երբեմն երեխաները գունատվում են ցնցումների ժամանակ, երբեմն կապտավուն երանգավորում է ստանում մաշկը, կլման ակտը կարող է խանգարվել, դրա մասին մեզ հուշում է երեխայի մոտ թքահոսության առկայությունը։ Որպես այդպիսին իրենք տևում են մինչև 5 րոպե ջերմային ցնցումները եւ սկսվում են ինքնուրույն, ավարտվում են ինքնուրույն։ Այ բավականին երկար ժամանակահատված, ես կարծում եմ, որ երևի թե այդ ընթացքում ծնողը կհասցնի, չգիտեմ, խոճապահար լինել, շատ վախենալ եւ շփոթվել բնականաբար, որտեղ սթափությունը կարծում եմ կորում է այն դեպքում, ինչպես պետք է վարվի ծնողը, եթե երեխան այդ պահին ցնցումների մեջ է, ինչ անել եւ ինչ չանել։ Իհարկե, այդ խոճապի հանգամանքը բնականաբար շատ դժվար է հեռացնել, որովհետև շատ դժվար է պատկերացնել ծնողի ու աչքերի առաջ երեխան ցնցվում է, բայց պետք է հիշենք մի կարևոր հանգամանք։ Նախ այդ խոճապը ոչ մի բանով չի օգնում երեխային, երկրորդը, եթե մենք սթափությունը պահում ենք, փորձում ենք հիշել քայլերի հաջորդականությունը, որոնք պետք են երեխային օգնելու համար։ Առաջին հերթին ինչ պետք է անի ծնողը, եթե ժամացույց կա մոտակայքում, փորձի ֆիքսել ցնցման սկիզբը, հետո դա կարևոր է լինելու, այո, ցնցման սկիզբը եւ տևողությունը, որովհետեւ ինչ որ տևողություն կա, որ մինչեւ օրինակ 5 րոպե տևողությամբ ցնցումները համարվում են պարզ ջերմային ցնցումներ եւ շատ հաճախ եթե դրանից ավելի կարճատև են ցնցումները, որևէ դեղորայքային միջամտության կարիք չկա։ Մյուս կարևոր բանը, եթե օրինակ երեխան կանգնած դիրքից ընկավ ցնցման ժամանակ, պետք է հետևել, որպեսզի այդ միջավայրում չլինեն կոպիտ, կոշտ մակերեսով առարկաներ, սուր եզրերով, օրինակ կահույքի ինչ որ կտորներ, հնարավորության դեպքում հեռացնել նմանատիպ առարկաներ շրջապատից, երեխային փորձել ոչ թե տալ մեջքին պարկած հորիզոնական դիրք, այլ
կողքի թեքված, այո, էական չի աջ թե ձախ, կարևոր է կողքին պարկած դիրք, որովհետև եթե օրինակ մինչև ցնցումը սկսվել է երեխայի բերանի խոռոչում, ինչ որ սննդի մնացորդներ կային, կամ կլմանակտի խանգարման պատճառով թքահոսություն է սկսվել, կողքի պարկած դիրքում այն ամեն ինչը որ կա, այո, սննդի մնացորդները եւ թուքը կա, ինքը դուրս կհոսի դեպի, ոչ թե կգնա դեպի շնչուղիներ։ Մյուս կարևոր բանը, ինչ խորհուրդ կրայի ընդհանրապես չանել ծնողներին, չփորձել ցնցման ժամանակ ուժ գործադրելով փորձել բացել երեխայի բերանը, ուժ գործադրելով կանգնեցնել վերջույթներում շարժումները, այդ սպոնտան անկանոն շարժումները, չփորձել ձեռքը մտցնել լեզուն բռնել, որովհետև այդպես կարող ենք ունենալ մի շարք վնասվածքներ, սկսած մակերեսային վնասվածքներից, օրինակ շրթունքների եւ լեզվի, ընդհանուր մինչեւ փսխումային ռեֆլեքս առաջացնել, այդ փսխման զանգվածները կրկին շնչուղիների անցում առաջացնել վիճակը փաստորեն։ Շատ կարևոր էր, որ նշեցիք, փաստորեն մեզ պետք է այս դեպքում ուղղակի կողմնորոշվել երեխային օգնել զուտ այդ պահը, այսպես ասած, ապրել այդքանի վայրկյանները գոնե մի քիչ անվտանգ պայմաններում, թեքել աջ կամ ձախ կողքի, եթե վտանգավոր իրեր կան կողքից հեռացնել, երևի թե եւ ժամը ֆիքսել, եթե դա հնարավոր է։ Որ դեպքում է համարվում դա նորմալ, եթե երեխան մի քանի օր ջերմում է եւ գրեթե ամեն օր ունում է, արդյոք կա որոշակի հաճախականություն, որից ավելի դեպքում օրինակ դուք անհանգստանաք եւ խորտ կտաք մի քանի լրացուցիչ հետազոտություն անել եւ սա չեք համարի ուղղակի ջերմային ցնցում։ Սովորաբար պարզ ջերմային ցնցումները կարող են դրսևորվել որպես հիվանդության առաջին նշան։ Ջերմեց երեխան առաջին օրը ցնցվեց, հաջորդիվ միացան օրինակ քթահոսությունը, հազը, մեծ ծանոթ շնչառական վիրուսների այլ դրսևորումներ։ Եթե մենք ունենում ենք օրինակ մի օրվա ընթացքում երկու ջերմային ցնցման դրվագ կամ եթե ունենում ենք հաջորդական ցնցումներ տարբեր օրերի ընթացքում, այդ դեպքում միանշանակ ցուցված է դիմել բժշկի, որովհետև կան բորբոքային ինֆեկցիոն հիվանդություններ, որոնք որ կարող են առաջացնել ուղեղի բորբոքում եւ իրենք դառնան արդեն ցնցումների պատճառ։ Իսկ այդ դեպքում որքան հնարավոր է պետք է արագ բուժօգնություն ցույց տալ։ Շատ լավ, դուք որպես ռեանիմատոլոգ, կարծես թե ձեր փորձ ավելի շատ հենց այդ սուր վիճակների դեպքում է, արդյոք կան սխալներ, որոնք կարող են ծնողները թույլ տալ եւ որ դեպքում երեխան ձեզ մոտ հարցնում, օրինակ եթե երկարատև ջերմել է եւ միգուցե adekvat ջերմիչեցնող չեն տվել կամ ժամանակին բժշկի չեն դիմել, այս կապ ուզեմ հասկանալ ինչքան է տևում եւ ինչ սխալներ կարող են թույլ տալ, որպեսզի երեխան չգա այդ ծանր ինտենսիվ թերապիայի բաժին։ Ինչ վերաբերում է զուտ ցնցման դրվագին, մենք սովորաբար խորհուրդ ենք տալիս մինչև 5 րոպե տևողությամբ, նույնիսկ մինչև 5 րոպե տևողությամբ ցնցումների դեպքում, եթե երեխան ինքնուրույն դուրս է եկել այդ իրավիճակից առանց դեղորայքի կիրառման, դիմել պլանային նյարդաբանի, հետագա նյարդաբանական խնդիրները բացառելու նպատակով։ Իսկ եթե գործ ունենք 15 րոպեից ավել տևողության ցնցումների հետ, դրանք կոչվում են բարդ ջերմային ցնցումներ, իրենք կարող են ուղեկցել այլ հիվանդությունների կամ լինել օրինակ երեխայի մոտ նյարդաբանական խնդիրների առաջին դրսևորում սկիզբ։ Դրա համար եթե մենք տեսնում ենք, որ երեխան 5 րոպեից ավել է ցնցվում, այդ դեպքում ոչ թե բնականաբար խորհուրդ է տրվում նյարդաբանի պլանային այցելություն, այլ անհապաղ դիմել առաջին բուժօգնության, անհետաձգելի բուժօգնության, որովհետև որքան երկարատև ցնցումները, այդքան ավելի մեծ հավանականություն է, որ կունենանք ուղեղի հյուսվածքի վնասում, թթվասնաքաղցով պայմանավորված բարդություններ։ Շնորհակալ եմ, ժամանակը սուղ է, թեման իրականում շատ հետաքրքիր էր, շնորհակալ եմ, որ հասցրիք այս լուսաբանումը տալ այս կարճ ժամանակում եւ իհարկե հիշեցնեմ մեր այս հատվածի գործընկերոջը Tonus-Less դեղագործական ընկերությունն իր Gummy King վիտամիններով, Gummy King մանկական վիտամիններն արտադրված են ԱՄՆ-ում, 100%-ով բնական են, ունեն մրգային համ եւ չեն պարունակում կոնսերվանտներ։ Այս վիտամիններն ամրապնդում են երեխաների իմունային համակարգը, ապահովում են ոսկրերի եւ մկանների աճն ու ամրությունը։ Gummy King կարող է գտնել բոլոր դեղատներում։ Հիշեցնեմ, որ մենք այսօր խոսեցինք երեխաների մոտ ջերմային ցնցումներից, բժշկուհին ասեց ինչպես պետք է ծնողը կողմնորոշի եւ ինչ քայլեր ձեռնարկի եւ ամենակարևորը ինչ չանի տվյալ դեպքում, երբ երեխան ցնցումների մեջ է եւ բնականաբար տվեց խորհուրդներ, որ դեպքում է անհրաժեշտ դիմել անհապաղ բժշկի, ոչ թե պլանային կարգով։ Այսօր խոսեցինք Արևիկ Չալյանի հետ, քննարկեցինք ջերմային ցնցումները, շարունակենք գնացինք առաջ։